Իմ հոգու առեղծված, իմ տարիք, շատ շուտ զգացի քեզ մռայլված։ Դու ինձ հասկանում ես կես բառից։ Աչքերս փակ էր մինչ քո հյուր գալը, բացեցի միայն քո շունչը զգալով։ Դու հիշեցրիր, որ արագընթաց է գնացքը կյանքիս։ Մարդը կարող է երջանիկ լինել մի թեթև բույրից ծաղիկի, արևից շողացող վառ առավոտյան, երեկոյան լուսնի լույսերից, դեմքին փչող զով քամուց կամ թռչունների դայլայլից, բացվող վարդի անուշահոտությունից, երեխայի երջանիկ հոգեթով ծիծաղից կամ մարդկանց ժպիտից սիրտ գերող, առվակի զուլալ ջրերի կանչից կամ ծառի ճյուղերից ծաղկաշատ։ Տարիքը գեղեցիկ հագուստ է, որ հագնվել եմ կյանքս ապրելով, մեկ ծաղկավոր է, գունագեղ ու վառ, մերթ սևին տվող մռայլ ու խավար։ Ճակատիս և գլխիս եզրավոր գլխարկ է, հով է անում տարիներից խամրած աչքերիս, ցույց տալու անցած հոգսերս։ Կրկնում եմ կյանքս ամեն օր, որ հանկարծ չմոռանամ ապրելս։ Սա էլ տարիքի նշան է, մի քանի անգամ նույն բանը կրկնելը, դա նույնպես տարիքի նշան է, մոռացկոտությունս, հույզերս։ Հուսով եմ, որ ես ու դու դեռ հեռու ենք հիշողության կորուստից։ Ես և դու լավ ենք հիշում մեկտեղ անցած կյանքի ճանապարհը։ Հարգում եմ քեզ, իմ տարիք։ Գիտես, սիրելիս, որ սա ողջույն է և հրաժեշտ։ Իմ տարիք, բարի գալուստ և մնաս բարով։ Մտքերս են աղաղակում կանգ առնել։ Հետո ես կմտածեմ, կսթափվեմ, թե ինչպես վարվեմ քեզ հետ, իմ տարիք։ Գուցե մոռանամ ամեն ինչ, գուցե մոռանամ բոլորին, իսկ դու երևի ինձ հետ ես, դու իմ ուղեկիցն ես տակավին։ Ո՞ւր այդքան արագ ընթացքով, չեմ հասցնում ապրել, հարգելիս։ Միգուցե պայմանավորվենք, ի՞նչ կասես։